2010-ը ինը միջազգային օրը Color Festival-ի գնացինք միասին։ Մի փոքր կպատմեք ֆեստիվալի մասին։ Ֆեստիվալը 2016 թվականից են կազմակերպում, ամենամյա փառատոն, որ արդեն դուրս եկել նաև Երևանից ու կազմակերպումը նաև մարզերում։ Դե տարես տարի բնականաբար ավելի են ներգրավվում արտեկ միջոցառմանը։ Ժամանակին, երբ որ նոր էին կազմակերպվում, ինչ որ հակասություններ կար, ասոցիացիաներ կար եւ այլն, բայց հասկացան մարդիկ, որ ընդհանեն ժամանցային միջոցառումա, որ կարելի է ընտանիքի անդամներով, ընկերներով գալ զվարճանալ։ Այսինքն տարիքը կապ չունի, չկա կոնկրետ տարիք, որոնք մասնակցում են։ Ոչ մի սահմանափակում, ոչ մի առհասարակ տարիքային, սեռային, ազգային ոչ մի սահմանափակում չկա։ Մի քիչ կանոններից ասեք, կանոններ ունի Color Festival-ը։ Կանոնները ամեն մեկը իր սրտով։ Մտնում են ու փոշիներ կերը ձեռք են բերում ու ինչ ուզում են անում են։ Ձեր դպավորություններից։ Եթե կոնկրետ ո՞ր ժամանակվա 7 տարի է ես այստեղ եմ, ո՞ր տարվա մասին։ Ամեն տարի ինձ դեպի աշխատ։ Դպավորություններս այնքան լավն է, որ 7 տարի է այստեղ եմ, 7 տարի է ես բեմում եմ ու Հայաստանի տարբեր մարզերում գնում ենք, գունավորում ենք, գունավորվում ենք։ Ուսած հավես ասում եմ, ամեն տարի սպասում ենք այսօրվան, որ էլի գանք, ուրախանանք ու գունավորվենք։ Իսկ այս տարի համեմատած նախորդ տարիների որևէ փոփոխություն կա։ Փոփոխությունը այն է, որ ավելի շատ ոչ թե երեխաներն են, այլ երիտասարդներ են, ուրախացնում է, որտեղ հիմնականում երեխաներն են, հիմա ոստերն են բոլորը մեր սերնդից մեզնից մեծ ու շատ հաճելի է։ Տատիկ պապիկներ լինում են։ Լինում են տատիկներ, պապիկ չէ, բայց տատիկներ լինում են։ Տատիկներ լինում են։ Օ՜, պապիկներ հետ է մնացել։ Բարև ձեզ աղջիկներ։ Բարև ձեզ։ Ո՞նց է ձեր դպավորությունը այս բարի։ Շատ են ոնց որ ինչ որ գունավորել։ Բարև ձեզ։ Լավ եք։ Կմատնեք ձեր դպավորությունների ձեզ են շատ են գունավորել։ Իմ աչքերին տվեցի դրանից է։ Այնտեղ։ Պասոն աչքերին էլ են, հասեն։ Շատ լավ։ Հիմա ես էլ եմ գունավոր։ Ես կարամ անում։ Ինչ գրի եք տարինա մասնակցում եք առաջին եւ լավ է շատ լավ չի բարը ինչ բայեմ որ չլսում ինձ ոնց շատ եմ ծրծում ստեղ մենակ եմ գնանք հիմա մոտենանք մի քիչ գեր այս փոսից բան չի լինի չէ Բարև ձեզ։ Առաջին անգամ մասնակցում եք Color Festival-ին։ Եվ դպավորությունը։ Բավականին լավ։ Ո՞վ է սա։ Այո, այո, շատ ուրախ եմ։ Ինչո՞ւ մասնակցեք։ Այո, ուզում եք այո։ Հա, ապա վերջացրել եք։ Ինչ տեսում ձեզ մոտ գունաներ։ Ուրիշներին էին ներկում։ Տեսածվեց, հա։ Լավ։ Հասա հիմա էլ մեզ ներկում։ Thank you.
եղբայրով։ Իսկ սենյակ է, որ լցնում եք մարդկանց վրա, սա մաքրվումած է չէ, ոնց ապա։ Ոչ, չի մաքրվում։ Չի մաքրվում։ Շորի վրայից ոչ։ Սենց մնալու, յա։ Հա։ Աստա։ Հա։